Միայն վիպետի լայվ կազինոյում, իրական վեգաս, ռուսական պոկեր, Տեքսաս հոլդեմ, Օազիս պոկեր, Վիպետ, խաղացեք հաճույքի համար։ Թուրքիայից են խոսել նորից Զանգեզուրյան միջանցքի մասին, մի քանի օր առաջ նորից Ալիևը հիշատակեց Զանգեզուրյան միջանցք տերմինը։ Դուք ինչպես եք ընկալում այդ միջանցք ասվածը։ Ընդհանրապես միջանցքը դա միջազգային պրակտիկայում ընդունված ձև է, բայց բոլոր գրեթե միջանցքները դարել են հետագա պատերազմի առիթ։ Դանցվիգի ասենք բանը հիշենք, միջանցքը հիշենք, որ ասենք Գերմանիան կապում էր Դանցիկ քաղաքի հետ։ Մենք էլ պատրաստվում ենք հավանական բախմանի։ Մենք սենց տենց պիտի պատրաստվենք։ Չէ, հասկանալի է, ընդհանուր պատերազմից հետո դա միջանցքը, որը պարտադրված է ինչ-որ կողմին, անպայման բերելու է շատ հետագայում լուրջ բարդությունների։ Դուք գիտեք ով է մեզ պարտադրում այդ միջանցքը, բացի հայտնի կողմերից, որ խոսում ենք։ Ինձ թվում է հայտնի կողմերն էլ հերիք են, հաշվի առնելով 20 թվականին մեր մարտերում փաստացի պարտվելը։ Դա լրիվ հերիք է, որ մեզ փաթաթվում է։ Ես նույնիսկ կարծում եմ, որ ռուսական կողմը շահագրգռված չէ միջանցքը, որ լինի։ Որովհետև միայն ապուշը կարա երազի ռուսական կառավարությունում, ես նկատի ունեմ, որ 1-2 օրվա մեջ մի քանի թուրքական դիվիզիա հայտնվեն Մախաչկալայի կամ Դերբենտի պատերի տակ անսպասելի։ Ճիշտ է, Վրաստանով էլ իրանք ճանապարհներ ունեն, բայց Վրաստանի ճանապարհները ռուսական անմիջապես հրետանու, հրթիռային հրետանու հարվածի տակ են անցնում Կովկասի լեռներում, ոնց որ ասած ռուսն է իշխում։ Բայց այս ճանապարհը լրիվ հեռու է։ Հարգելի Վովա, հիմա դա անհարմար վիճակը որն է։ Մենք բանակցություններ ենք վարում այնուամենայնիվ և միաժամանակ լսում ենք այդպիսի հրետորաբանություն, որ չէ, ինչ էլ լինի, պետք է բացել այդ միջանցքը։ Հիմա այդ բանակցությունները պետք է զսպել մեզ այդ բանակցողին, թե ուրիշ միջոց կա այստեղ։ Իմ մոտ տպավորություն կա, որ ռուսները ասում են, պիտի բացվի, բայց տակից ոնց որ ասած ֆիթ են տալի, մեզ ասում են, խանգարեք, դանդաղացրեք։ Կարծում եմ այդպես է, որովհետև ռուսներին ձեռք չի տալի այդ միջանցքի բացումը, հաստատ ձեռք չի տալի։ Դե շատերին ձեռք, Իրանին ձեռք է տալի։ Իրանին էլ ձեռք չի տալի, վերջապես հիշենք, որ Իրանը բավականին լուրջ ուժեր այսօր պահում Նախիչևանի, ասենք, և Զանգեզորի սահմանի հատվածում։ Ինչ-որ բանի հոտ է առելու։ Կարծում եմ Իրանը պատրաստված է այն վիճակին, որը որ կարա առաջանա, եթե միջանցք բացվի, չի բացառվում, որ ինքը ստիպված լինի զինված ուժերը իր սահման անցկացնի։